Էս իմ երազանքների խոհանոցն է, որ ունենա սենց մեծ կղզյակ, շատ պահարաններ ու որ լինի հյուրասենյակի հետ միասին։ Կասկադ Հիլսում ենք, փակ թաղամաս է, ունի իր առանձին լողավազանը, մարզասրահը, 5-րդ հարկում ենք, բաց պատշգամբով, եկեք պատշգամբի նայենք։ Շատ արև կողմ է ու պատշգամբից բացվում է դեպի ձեր բակ տեսարանը։ Վաճառվում է գույքի տեխնիկայի հետ միասին, ընդհանուր մակերեսը 123 քառակուսի է ու արժեքը 350 հազար դոլար, ավտոկայանատեղի հետ միասին ու առանց միջնորդավճար վճարելու, դա իդեալական է։ Սանհանգույցը լոգասենյակով։ Սա առաջին ննջասենյակն է, մեծ պահարանով, մեծ մահճակալով։ Սա գիտեք ինչ է, նույնպես պահարան, որը ձգվում է մինչև այն պատը ու այն կողմում էլ կա այդ պահարանից։ Ուզում եմ շեշտել, որ տան բոլոր հատվածները շատ ճիշտ են օգտագործված և կորցրած չի ոչինչ։ Սա իր առանձին լոգասենյակն է սանհանգույցով։ Նախասրահը նույնպես պահարաններով։ Սա էլ երկրորդ ննջասենյակն է, էլի մեծ մահճակալներ, ներկառուցված պահարան ու ուզում եմ ավելացնել, որ բոլոր սենյակները ունեն օդորակիչ։ Մի խոսքով, ձեզ մնում է վճարել 350 հազար դոլար, գալ ու վայելել։